Սիսիանի 4-րդ կարգի վթարային ֆիզկուլտուրնիկների 6 շենքի խնդիրը գրեթե 3 տասնամյակ է, գլխավորում է քաղաքի առաջնային հիմնախնդիրների ցանկը։ Համայնքային եւ մարզային իշխանությունների, ինչպես նաեւ բնակիչների կողմից տարբեր ժամանակներում տասնյակ խնդրանք դիմումներ են ուղղվել կառավարությանը, սակայն հարցը այդպես էլ լուծում չի ստացել։ Բազմապատկվել են միայն շենքի ճեղքերն ու բնակիչների վրդովմունքը։ Սայլը տեղից շարժվել է նոր կառավարության նախաձեռնությամբ։ Մշակվել է Հայաստանի Հանրապետության կառավարության 2018 թվականի դեկտեմբերի 27-ի 1515N որոշման դրամշակված նախագիծ, համաձայն որի Սիսիանի ֆիզկուլտուրնիկների 6 և Կապանի շինարարների 20 վթարային քանդման ենթակա շենքերի թվով 109 ընտանիքների որպես բնակարանային պայմանների բարելավման համար ֆինանսական աջակցություն 2019 թվականին կհատկացվի 615.342.000 դրամ։ Ֆիզկուլտուրնիկների 6 շենքի բնակիչների կարծիքն իմանալու նպատակով նոյեմբերի 25-ին Սիսիանի մշակույթի կենտրոնի դահլիճում կազմակերպվել էր հանրային քննարկում։ Կառավարության կողմից առաջարկվող պայմանները ներկայացրեցին Սիսիանի համայնքի ղեկավար Արթուր Սարգսյանը, Սյունիքի մարզպետի տեղակալ Նարեկ Բաբայանը և մարզպետարանի քաղաքաշինության վարչության բնակարանային և ենթակառուցվածքների գործունեության բաժնի պետ Էդուարդ Միրզոյանը։ Նախագիծը կառավարության կողմից կընդունվի միայն բնակիչների համաձայնության դեպքում։ Գործընթացը կիրականացվի շենքերի բնակիչների և Սյունիքի մարզպետի միջև Հայաստանի Հանրապետության օրենսդրության համաձայն կնքված համապատասխան աջակցության պայմանագրերի համաձայն։ Տրամադրվող ֆինանսական աջակցության չափի հաշվարկման ժամանակ հիմք է ընդունվել Սիսիան և Կապան քաղաքներում բազմաբնակարան շենքերի բնակարանների ընդհանուր մակերեսի 1 քառակուսի մետրի 2019 թվականի ապրիլ ամսվա ընթացքում ձևավորված շուկայական գինը։ Համապատասխանաբար 1 սենյակի դեպքում 3.834.000 դրամ, 2 սենյակի դեպքում 4.686.000 դրամ, 3 սենյակի դեպքում 5.538.000 դրամ, 4 սենյակի դեպքում 6.390.000 դրամ։ Քննարկումը բուռն էր, կարծիքները հակասական։ Վթարային ճաքերը շատ։ Պանելը հենց մենք հենց ձողեր ենք դրել պանելի տակը, որ չընկնի մեր կողքին։ Առաջարկվող տարբերակը որքանով է ձեզ հարմար կարում։ Մեզ հարմար է գումարը վերցնենք, ինչքան էլ որ կլնի, մենք գումարը կավելացնենք, մենք մեր կյանքը կապահովենք։ Ես համամիտ եմ իրաց կարծիքի հետ, մենք շնորհակալ ենք պարոն վարչապետին, որովհետև երկար տարիներ մենք դիմել ենք տարբեր ատյանների, ոչ մի պատասխան չէր։ Վերջնական հարցի լուծում ա եղել, մենք դժգոհելու առիթ չունենք։ Ես օրինակ համամիտ եմ գումարի հետ, որտեղ ուրիշ տարբերակ պետությունը, կառավարությունը չի որոշել։ Ես ուզում եմ գումարը։ Ունեմ 4 սենյականոց բնակարան, ես համաձայն եմ նույնիսկ 4-ը տամ 3 վերցնեմ, բայց այդ գումարով մենք նույնիսկ 3 սենյականոց բնակարան չենք կարող ապրել, ինչ անենք, գնանք մի սենյականոց առնենք, չէ որ ունենք 94 քառակուսի, գոնե 3-ի գումար իրանք չեն տալի մեզի։ Հիմնականում այն բնակիչները, ովքեր ունեն 3 կամ 4 սենյականոց բնակարան, համաձայն չեն փոխհատուցման արժեքի հետ, որտեղ նրանք ակնկալում են, որ այդ գումարով պետք է գնեն նորից 4 սենյականոց բնակարան Սիսիանի կենտրոնում, բայց այս փոխհատուցման տրամաբանությունը ի սկզբանե հենց ասում եմ, սա գումարա բնակարանային պայմանները բարելավելու համար, որը փորձեցինք մենք բացատրել բնակիչներին, որ խնդիրը հենց դրա մեջ է։ Կան երևի մեծամասնությունը համաձայն է, որտեղ մեծամասնությունը մի սենյականոց և 2 սենյականոց ապրող բնակիչներն են, իսկ այն բնակիչները, ովքեր ունեն ավելի մեծ տներ կամ ունեն որոշակի տան վրա կատարած աշխատանքներ, չգիտեմ վերանորոգում բան, իրանք խնդիր են տեսնում իրենց փոխհատուցման հետ կապված։ Նարեկ Բաբայանի խոսքով, եթե անգամ մեկ ընտանիք հրաժարվի ֆինանսական աջակցությունից, մնացածը ևս աջակցություն չեն ստանա, նախագիծը կչեղարկվի։ Փաստացի նրանք ապրում են այսօր մի հատ շենքում, որ վաղ կարա փլվի, ուստի կարծում եմ, որ այն խնդիրը, որը 25 տարի չի լուծվել և նոր կառավարություն հենց հարցը առաջին անգամ բարձրացնելուց հետո որոշել է գումարը հատկացվել մոտ 615 միլիոն, որից 256 միլիոն հենց ֆիզկուլտուրնիկների 6-ին, այս հարցը լուծելու համար և այն բնակիչների տեսակետները, որոնք համաձայն չեն, կարծում եմ առնվազն անարդար է։ Բնակիչներին միջև դեկտեմբերի 1-ը ժամանակ տրվեց մտածել, հարազատների հետ քննարկել և ընդհանուր եզրահանգման գալ, որից հետո ըստ ընթացակարգի նրանց որոշումը մարզպետարանը կներկայացնի կառավարություն։
Դրական պատասխանի դեպքում աջակցության տրամադրման մասին պայմանագրեր կնքելուց հետո երկամսյա ժամկետում կիրականացվեն շենքի քանդման աշխատանքները։ Բացասական պատասխանի դեպքում գուցե որոշումը վերանայվի, իսկ գուցե խնդիրը այդպես էլ մնա չլուծված։